Հայդերի գործընկերներ, մեր հյուրն է քաղաքացիական հասարակության ինստիտուտը, ինստիտուտի տնօրեն Արտակ Կիրակոսյանը, եւ մենք այսօր ամփոփելու ենք ավականու ընտրությունները, բայց ես կխնդրեի պարոն Կիրակոսյանին օգտվելով առիթից, որպես մոտ այսպես ընտրությունների էստաֆետը կարծես թե վերջանում է, մի փոքր էլ համեմատական վերլուծություն անել, ներկայացնել մեր այս նախորդ տարվա ընթացքում եղած ընտրությունների համեմատական վերլուծությունը իրենց, ուրեմն, իրեն առաջընթացի, հետընթացի, լավ կամ վատ անցնելու հետ կապված, համեցեք։ Շնորհակալություն։ Եթե համեմատենք պարլամենտական, հետո նախագահական ընտրությունները եւ սահմանական ընտրությունները, հիմնական բանը կարող ենք ասել, որ բոլոր ընտրությունների ընդդիմությունը պարտվեց, ընդ որում այդ պարտությունը ինչ որ իմաստով օբյեկտիվ էր։ Մի կողմ դրած, ասենք, ինչքանով որտեղ շատ են խախտումներ եղել եւ այլն, բայց այն ձայների քանակը, որոնք իրենք հավաքել են, բոլոր տեղերը ակնկալ են տալիս, որ այսպես բացահայտ պարտությունն է գրել, ու սա ավելի շատ էլի քաղաքական խնդիր է, երևի քաղաքագետների վերլուծության հարց է։ Դե այդպես է 20 տարուց ավել է, որ գիտեք, չէ, որտեղ նախորդների ժամանակ մենք կարող ենք ասել դա, որ վիճելի է, ասենք թե Կարեն Դեմիրճյանի այդ եւ Ռոբերտ Քոչարյանի մրցակցության ժամանակ կասկածներ կային, արդյոք օբյեկտիվորեն պարտվել է Կարեն Դեմիրճյանը, թե չէ, շատերը վստահ էին, որ հաղթել է։ Նույն ձևի հարց բարձրացվում էր նաև 2008 թվականի ընտրությունների ժամանակ, հա, իրականում պարտություն եղել անդիմության, թե ոչ։ Այս բոլոր ընտրությունների ժամանակ ըստ էության շատ ավելի բացահայտ ձևով էր պարտություն անդիմության, ու ներողություն ուղղակի ճշտող հարց տամ, կարծես թե նախագահական ընտրությունների ժամանակ այդ հարցը այս անգամ էլ բավականին կհարկվեց, որովհետև ընդդիմությունը ներկայացնում էր, որ նա ձայների քանակով իրականում հաղթել է։ Հիմա ես ուղղակի հարցս բան եմ անում, ինչու եք դուք առանձնացնում 2008 թվականի կամ նախորդ ընտրությունները այս ընտրությունից։ Այս նախագահական ընտրությունները ըստ էության կարող ենք կոչել մրցակցային, եւ դա մրցակցային էր, ճիշտ է, իսկապես, եւ այն միջազգային դիտորդների արձագանքը, որ մրցակցային չէ, ինձ թվում է ուղղակի սխալ էր, բայց միևնույն ժամանակ վերահսկողության մի իմաստով այնքան թույլ էին, որ որևէ ձևով մենք ուղղակի չենք կարող այն խնդիրը քննարկել, թե իսկապես խախտումների քանակը ինչպիսին են եղել, են չեն եղել եւ այլն։ Նույնիսկ բավարար չեղավ նորմալ համանդրական դատարան դիմելու համար եւ մնացած բաների, այս անգամ ուղղակի արգումենտացիան շատ թույլ էր։ Ի տարբերություն դրա, ավականի ընտրությունների ժամանակ իրական պայքար կար ձայների համար, հաշվարկի ժամանակ, տեղամասերում եւ այլն եւ այլն, ու այստեղ մենք կարող ենք ասել, որ գոնե դրա արդյունքում շատ ու շատ խախտումներ են արձանագրվել, որոնք այն ժամանակ չկային ուղղակի։ Խախտումներ գուցե կային, բայց արձանագրումը չկար։ Օրինակները, հա, իհարկե կբերեմ, հա։ Ու երևի անդրադառնալով իսկապես գալով ավական ընտրություններին, ես կարող եմ ասել, որ մեր կազմակերպությունը այս ընտրության քվեարկության օրը հանդես եկավ մի հայտարարությամբ, որտեղ որ նշում են նրա մասին, որ ընտրությունները անցնում են շատ լարված մթնոլորտում, ու տեղամասերում ու տեղամասերի շրջակայքում մարդիկ կան, որոնք որ ճնշում են գործադրում ընտրողների վրա, եւ հանձնաժողովները եւ ոստիկանությունը որևէ քայլեր չի ձեռնարկում դրանց այդ իրավիճակը շտկելու։ Ցավոք սրտի մենք դա արեցինք ժամը 2-ին ցերեկը, բայց ցավոք սրտի ոչ ոստիկանությունը, ոչ կենտրոնական անդրական հանձնաժողովը պատշաճ կերպով չանդրադարձավ դրան, չարձագանքեց, ու ինչ որ քայլեր նկատելի չարվեցին իրավիճակը շտկելու ուղղված, ու դա դրանից ելնելով մենք ստիպված եղանք եւ ընտրություններից հետո նշել այդ նույն խնդիրը, որ ընտրությունների քվեարկության ընթացքում տեղամասերի ներսում եւ տեղամասերից դուրս
առանձին մարդիկ եւ մարդկաց խմբեր ճնշում էին գործադրում ընտրական գործընթացի մասնակիցների վրա։ Ընդ որում խոչընդոտում էին եղել եւ լրագրողների աշխատանքի եւ դիտորդների աշխատանքին լուսանկարելու տեղամասերից դուրս ու ուղղակի ճնշումից բացի եղել այնպիսի մտնոլորտ տեղամասերում, որ ուղղակի մարդիկ վախենում էին այդ տեսա եւ լուսանկարանումը կատարել։ Դրան ավելացել է այն, որ որոշ դիտորդական առաքելություններ իրականում բացահայտ կողմնապահ են, ու այդպիսի փաստերի մասին ասվել է, հա, մեկ գրում էին, ասենք, կյանք քաղաքական, այսին մարդու իրավունքների եւ այլն այնպես կազմակերպության բաժերը, մեկ հանրապետական կուսակցության վստահված անձած բաժերը, բայց ըստ էության իրենց գործնեությունը ուղղակի եղել է այնպես կոմունապահական, այդպիսի մի դիտորդական առաքելություններ աշխատել է Վարգավաճ Հայաստանի օգտին ըստ էության։ Ու կարելի ասել, որ այդպես էլ հանձնաժողովները եւ ոստիկանությունը չկարողացան ստեղծել առողջ մտնոլորտ տեղամասերում, որտեղ որ իսկապես բոլոր մասնակիցները կարողանային իրենց գործը անել պատշաճ ձևով։ Չէ, երևի թե սենց ընդհանուր Չէ, ես այդպես չէի ասի, որտեվ ըստ էության իրապես պարտվեց, որտեվ գիտեք, այսպես էր, որոշակի վերահսկողություն կար այն զանգվածի վրա, որոնց հետ աշխատել էին թաղի տղաները, չգիտեմ, հիմնականում թաղի տղաները, հա, այդ հանրապետականի հովանու ներքո աշխատող, ու այդ մարդիկ, որոնք որ կամ ապակաղաքական տեսակի մարդիկ էին, կամ հենց տարան մարկարանի ընտրազանգվածներ, որտեվ այդպեսիք է կային, իրանց նկատմամբ ուղղակի շատ կոշտ վերահսկողություն էր իրականացվում։ Մենք չունենք որևէ այդպիսի փաստ, որ այն մարդու, որ ընդդիմադիր ինչ-որ ձևով կեցվածք ուներ կամ ընդդիմադիր ուժերին էր աջակցում, իր ազատ կամքի արտահայտմանը ինչ-որ հենց ուղղակի ճնշումներ են եղել։ Մեծամասամբ այդ ուղեկցումը կողքից կանգնելը, քվեարկելու ժամանակ եւ այլն եղել է նախորոք պայմանավորվածության հիման վրա։ Դրա համար ես կարող եմ ասել, որ այն ձայները, որոնք որ ստացել է ընդդիմությունը, հիմնականում համապատասխանում է իրական իրավիճակին, որը ցավալի է, գուցե թե, բայց թե այդպես է։ Այսինքն մարդիկ, որոնք նախորդեցին այս ներկա իրավիճակը, որը գիտեք ոնց, եթե գլոբալ ձևով ասենք, հա, եթե տենց ընդհանրական բանով ասենք, հա, ուղղակի ստեղ խնդիրն են, թե ոնց կարող ենք մենք արդյոք ինչ-որ ձևով տարանջատել կամ ինչ-որ ձևով բնութագրել, կամ դա հնարավոր է, թե չէ, իսկապես քաղաքագետի ուղղված հարց է, թե ինչքանով էր դա Տարան Մարգարյանի ձայները, թե ինչքանով էր դա թաղի տղեկի ու այդ ներքին բաների, չգիտեմ, կոռուպցիան համակարգի ձայները, հա, ու դա կարծում եմ խնդիր է նաև հենց Տարան Մարգարյանի համար, որովհետև շատ ավելի իր համար իհարկե ցանկալի կլիներ, որ սա լիներ ավելի մաքուր ընտրություն։ Ընդդիմությունը ավելի շատ համակարգային խնդիր ունի,
ըստ էության ընդդիմության այն բոլոր տակտիկաները, որ իրանք օգտագործեցին այս ընթացքում, ոչ մեկը իրան չարդարացրեց, հա։ Ու հիմնական բաներից մեկը կարող եմ ասել, որ ըստ էության օրինակ հենց հիմա էլ Վահագն Խաչատրյանը ավականու անդամ է, գիտեք դրա մասին, հա։ Քանի նոր ավականին չի սկսի աշխատել, Վահագն Խաչատրյանը մնում է ավականու անդամ, բայց այս 4 տարվա ընթացքում մենք որևէ ձևով չտեսանք իր աշխատանքը։ Եվ ես կարծում եմ, ինչ որ իմաստով դա էր պատճառներից մեկը, որ ուղղակի հասարակությունը չի կարողանում ռեալ ինչ որ բան տեսնի այ ընդդիմության գործողություններից։ Ինչ որ վերաբերվում է ժառանգությանը կամ բարև Երևանին, այդ պարագայում մենք ավելի շատ ունենք ոնց որ թե հասարակական ակտիվիստների, այսպես լավ մարդկանց մի համախումբ, որոնք փորձում են ինչ-որ բաներ անել երկրի համար, պարլամենտում, Երևանի համար, հիմա կսկսեն աշխատել, ես վստահ եմ ինչ-որ բաներ կանեն, բայց դասական իմաստով դա իհարկե կուսակցություն չի, ու դա ավելի լուրջ, չգիտեմ, հետաքի իրավիճակա, ես չէի ասի, որ դա այսպես ձախողված քաղաքական համակարգ է, սա մի համակարգ է, որը որ ոնց որ Ալեքսանդր Իսկանդարյանն ասում, մեկուկեսական հուսակցական համակարգ է, հա, հանրապետական ու ինչ-որ ուժեր, որոնք որ ինչ-որ գործ անում են, ինչ-որ բաներ փորձում են անել, բայց բազմակուսակցական համակարգ մենք այսօր չունենք, ու դրանից ելնելով է կարող եմ ասել, հա, պարտվեց ամեն մեկը իր պատճառներով, դաշնակցությունը տեսնում ենք, որ ընդհանրապես որպես քաղաքական ուժ վերանալու եզրին է, Հայազգային կոնգրեսը քանի գնաց բյուրեղացավ, ու հիմա այդ բյուրեղացումը դարել է իր հիմնական պրոբլեմը, փաստորեն ըստ էության տեսանք, որ տեղամասերում հանձնաժողովի անդամներ կային, վստահված անձիկ կային, որոնք որ իրական պայքարում էին ՀԱԿ-ի անդամները, բայց դրանից դուրս կարծես թե ՀԱԿ-ին սատարող ուժեր չկան ընդհանրապես, ու այն իրենց ստացած ձայները ցույց է տալիս, որ այն չափից ավելի մի բյուրեղ վիճակի մեջ են ընկել, որը որ շատ պրոբլեմատիկ է, ու դարձնում է այն թեզը, որ ամբողջ ժողովուրդ թաղտում այս իշխանությունների ամեն գնով ուզում ազատվի, ըստ էության իրեն չի արդարացնում։ Պաստորեն, դուք եթե համատրություն եք կատարում այդ ընտրությունների մեջ, ես ասեմ ինչի եմ ուզում այդ համատրություն հասկանամ նախորդ տարիների ընտրությունների ժամանակ։ Այն դեպս հասարակության տպավորությունը, մամուլը, նախորդ ընտրությունների ժամանակ մենք հաճախ խոսում ենք հետևյալ երևույթի մասին, որ ընտրակերտիկների ծավալները այնքան մեծ էին, որ նրանք էական ազդեցություն էին ունենում ընտրության արդյունքների վրա, և դուք ինքներդ էլ այսօր ներկայացրեցիք, որ ասենք 2008 կամ 2005 թվականի ընտրությունների, այնտեղ իրոք կասկած է առաջանում, թե ինչ քաղաքական ուժներ ավելի առաջ։ Այս ընտրությունների մեջ դուք այդպիսի կասկած չունեք, կարծես թե խախտումներ եղել են, բայց դրանք այն աստիճանի չեն եղել, որպեսզի ազդեին վերջնական արդյունքների հարաբերության վրա։ Ես ճիշտ եմ մեկնաբանում ձեր մոտեցումը։ Դա կարելի է արդյոք գնահատել որպես, ասենք, ընտրությունների որակի բարելավում, որովհետև ավանդույթը չի խախտվել, տարբեր քաղաքական ուժերը, ասենք պարտվողները, իրենք ավելի քան համոզված են, որ ընտրությունները այնքան են կեղծվել, որ խեղաթուրվել է հիմնական արդյունքը, էապես է խեղաթուրվել։ Ես կարծում եմ, այս անգամ այդպիսի համոզմունք ոչ մեկ չունի, հա, ու ըստ էության կարևոր մի բան կա, վերջը ընտրությունների գնահատականը դա քաղաքական գնահատականը, իրավապաշտպանական գնահատական չի։ Իրավապաշտպանները կարող են գնահատել խախտումների տեսակները, քանակները և այլն և այլն, իսկ լեգիտիմ է թե ոչ այդ հին տերմինին վերադառնալով, հա,
Այդպես չի գնահատվում, եթե հիշում եք, երիտասարդությունը պարզվում է ոչ միայն չի կարող հիշել, այլ նաև չգիտե դրա մասին, օրինակ 90 թվականի ընտրությունները, իրանք խախտումների իմաստով գուցե շատ վատ էին, այսօրվա բանով որ գնահատես, գնահատենք, ոնց որ սովորական գնահատում ենք, խայտառակ ընտրություններ. Բայց լեգիտիմության իմաստով շատ բարձր լեգիտիմություն ունեին, որտեղ կոմունիստները պարտվեցին ու հասարակությունը մեծ խանդավառությամբ այդ արդյունքները ընդունեց։ Իսկ հասարակությունը չէր կասկածում, որ չնայած ընդրության կարծիքով ինչ-որ գործընթաց չի պահպանվել, բայց միևնույնը դա արտահայտում է ժողովրդի մեծամասնության, ճնշող մեծամասնության կամքը։ Բարդ հարց է, ես չգիտեմ, լեգիտիմության գնահատականը ուրիշ բան, հա, կամք արտահայտելու դրսևորումն է ազդեցության, հա, իսկ համաձայն եմ, ինչքանով այն արդյունքը, որը որ մենք ստացանք, նման է նրան, ինչ որ մենք ակնկալում ենք, ու ինչքանով մենք դրա հետ հարմարվող ենք եւ այլն։ Այդ իմաստով, հա, տենց բացահայտ մերժողը այսօր էլի հակնա, որը որ ասում է բացահայտ չի արտահայտում Ռուսկա ավականո ընտրությունները։ Նույնիսկ ավականո մասին էր ասվում։ Նախագահական ընտրություններում Ռաֆայել Ովանեսյանի թիմն էր, որ բացարձակ անընդհատ արտահայտում էր նրա մասին, որ ժողովուրդը կարծես թե այլ ընտրություն ունեցավ։ Թիմը կարա շատ բան ասի, հա, ընդհանուր մտնալորդով կարող ենք դատել, այսինքն հիմիկվա եւ նաեւ նախագահականին հետեված այդ ընթացքից կարող են գնահատել, թե ինչքանով է այդպես, թե այդպես չի։ Ըստ էության, եթե լեգիտիմության իմաստով ենք ասում, ես կարծում եմ, եւ Տարան Մարգարյանը, եւ Սերժ Սարգսյանը ունեն բավականաչափ մեծ լեգիտիմություն այսօրվա վիճակով։ Ի տարբերություն օրինակ պարլամենտին, որը որ ըստ էության չի ընկալվում ընդհանրապես որպես քաղաքական մարմին, կարծում եմ հասարակության կողմից։ Մենք կամա թե կամա գալիս ենք այդ բանին քաղաքական վերլուծության մասին, որտեղ առանց դրա չես կարող, որտեղ ընտրությունը ամբողջովին քաղաքական պրոցես է։ Խորհրդարանական ընտրությունները համարվեցին այդպես մեծ քայլ դեպի ժողովրդավարություն եւ իրականություն կար դրա մեջ, որովհետեւ ես միջև ասենք այս խորհրդարանական ընտրությունները ես չեմ հիշում որևէ դեպք, երբ որ ուրեմն ասենք զանգվածային լրատվամիջոցները կարողանային այդքան բաց եւ ազատ ձևով արտահայտել, ներկայացնել տարբեր մասնակիցներին։ Ուրեմն համաձայն եմ, եթե վերադառնանք մենք մի քիչ ավելի իրավապաշտպանական դիրքերին, կարող ենք գնահատել տարբեր սուբյեկտների աշխատանք այս ընթացքում, հա, ընտրությունների գործընթացի մեջ։ Այս առաջի տեղը իհարկե կդնեի մամուլը, որը որ շատ լավ աշխատեց բոլոր երեք ընտրությունների եւ բոլոր ընտրությունների ժամանակ, բայց նաեւ շատ լավ աշխատեց ինչ որ ճգնաժամային իրավիճակներում, որտեւ ես օրինակ ապրիլի 9-ի դեպքերը կապեի այս ընտրակումը գործընթացների հետ, հա, ապրիլի 9-ին մամուլը ուղղակի հոյակապ աշխատեց ու շատ բաներ հասարակության համար հասանելի էր դարձնում, ու դրա համար գուցե մենք ինչ որ այն անցանկալի բաները չունեցանք, ինչ որ եղավ մարտի 1-ին եւ այլն։ Այս ավական ընտրությունների ժամանակ մամուլը, եթե այդ սուբյեկտներին նայենք, ընտրության գործընթացի մասնակից, մամուլը լավագույնս աշխատեց։ Երկրորդ տեղը աշխատանքի բանով ես կդնեի որոշ դիտորդական առաքելությունների աշխատանք, որոնք որ իսկապես շատ լավ աշխատեցին, որոշները կային այսօրվա Facebook-ան կամ ինչ-որ տենց բան տերմինով fake էին, որտեղ իրական բաներ չէին, դիտորդական առաքելություններ չէին, ու դա շատ լուրջ խնդիր է։ Ըստ էության, հանձնաժողովները նախորդ ընտրությունների համեմատ շատ ավելի լավ աշխատեցին, մեծամասն ինչ-որ բաներ չկարողացան կանխել, բայց օբյեկտիվորեն իրենց ուժերից վեր էր, այդտեղ պետք էր ոստիկանության ու կենտրոնական ընտրական հանձնաժողովի միջնորդությունը լիներ, որ կարողանային այդ ուղեկցող, վստահված անձանց եւ այլն դրանց հեռու պահեն այդ գործընթացներից։ Ու երբ որ գալիս ենք արդեն բուն կուսակցությունների աշխատանքին, երևի թե կարող ենք ամենավատ իրանց աշխատանքը գնահատել, որտեղ վստահված անձանց պահվածքը եւ բարգավաճի եւ
հանրապետական կուսակցության առավել եւս եւ դրան գումարած ամբողջ այդ քաղաքական համակարգը, որը որ ստեղծվելա, ցավոք սրտի կարող ենք այտենց ոչ բավարար գնալ։ Դրա մասին ես ասեցի, ոստիկանությունը ըստ էության շարունակում է ընտրական գործընթացների մեջ բացահայտ պասիվ դեր խաղալ։ Կարծես թե այս հանրապետության կարևոր ինչ-որ մի իրադարձություններից մեկը չի կատարվում, ռեակտիվից է քիչ, այսինքն ոչ միայն ինչ-որ գործողություններ չեն դիմում կանխելու համար խախտումները, այլ նույնիսկ այսպես մեղմ տիպի խախտումներին չեն արձանագրում, ասենք կուտակումներ եւ այլն եւ այլն, հա, մենք դեպքեր ունենք, երբ որ այդտենց լուսանկարներով, երբ որ այդ թաղի տղեկը, որոնք որ իբր թե վստահված անձ էին, բայց որևէ բաճ բան չունեին իրենց մոտ, իրենց մոտիկանում էին ոստիկանները, զրույց էին անում, հետո դուրս էին գալի եւ այլն։ Ու կարող եմ ասել, որ ոստիկանությունը աշխատել է միայն այն պարագայում, երբ որ եղել են շատ կոպիտ, արդեն քրեական բաների հասնող բաներ, կանխարգելիչ որևէ գործ չի արվել։ Նույն ընտրակաշարքների հետ կապված, որի մասին անընդհատ ասում ենք, ես բազմիցս դասել եմ, որ ընտրակաշարքները դա կազմակերպված հանցավորության տեսակ է, ու պետք է ոնց որ ցանկացած կազմակերպված հանցավորության տեսակի դեմ պայքար պետք է լինի պրոակտիվ, պետք է ինչ-որ ձևով բացահայտվեն այդ որջերը, որտեղից փողերն են բաժանվում, որտեղից այդ ցուցակներն են գնում եւ այլն եւ այլն։ Այն ձևը, որը որ այսօր փորձում արձագանքել ոստիկանությունը, որ այսինչ տեղում, չգիտեմ, ժեկի կառավարիչը կամ համատիրության ղեկավարը կամ համատիրության աշխատողը 20,000 դրամ տվել այսինչ տատիկին, հետո գնում են այդ տատիկը կամ չկա կամ չի խոստովանում եւ այլն, այդ ձևով ընտրակաշարքների դեմ պայքարել ուղղակի հնարավոր չի։ Դա ի սկզբանե պարզ է։ Այդ իմաստով, եթե գնահատական տակ ոստիկանության աշխատանքին, ապա սենց այն մասով, որը որ գնում է կոպիտ խախտումներին, ինչ որ իմաստով բավարար, այն մասը, որ գնում է կանխարգելմանը, բացարձակ անբավարար ու այն տիպի բան, որ կարծես թե իսկապես այս ընտրական գործընթացը որևէ իրանց հետ կապ չունեցող մի բան է, ու ընդհանրապես ոնց որ իրանց գործառույթների մեջ չի մտնում։ Պարոն Գերգասյան, ուղղակի ես ուզում եմ այնուամենայնիվ մի հատ մենք ամփոփենք այդ մոտեցումը, որովհետև դա ինձ մոտ էլ է հարցեր առաջացնում։ Այդ տեսեք, մենք խոսում ենք թաղի տղաների, իրանց միջամտությունների, կուտակումների, խախտումների մասը։ Եվ այդ խախտումների 90%-ը, այսպես թե այնպես, կապում ենք հաղթած կուսակցության գործողությունների հետ։ Միևնույն ժամանակ ֆիքսելով մեզ համար, որ ընդդիմությունը պարտվել է։ Այսինքն, պետք է դրանից եզրակացնել, որ այդ բոլոր խախտումները ինչի համար մենք այսքան բարձրացնում ենք, մեղադրում ենք ոստիկանությանը կամ բան, այնուամենայնիվ նրանք այնքան փոքր տոկոս են կազմել, որ ընտրության արդյունքների վրա էապես չէին կարող ազդել։ Եղել են, վատեղում եղել են, բայց դե նրանք դա ինչ-որ այդ մասսայականությունը չի եղել։ Կա այդպիսի ինչ-որ մի հատ գնահատական կամ այդպիսի մոտեցում, որով մենք կարողանանք այսպես լեգիտիմացնել իրավիճակը։ Մենք չենք, որ պետք է լեգիտիմացնենք։ Ես այդ նորից ասում եմ, հա, եթե խոսքը գնում է իրավապաշտպանական մոտեցմանը, այստեղ այսպես է, դու չես կարող ասել, որ ասենք թե խոշտանգումների դեպքերը Հայաստանում քիչ են, 3-4-ն են, ու տենց պրոբլեմ չկա, որտեղ համատարած բան չի կրում։ Եթե մի երկու դեպք է կա, ու դա հնարավոր է, որ լինի, ու համակարգ այնպիսին է, որ հետո չի պատժում մեղավորներին, ուրեմն ինչ-որ բան սխալ է, համակարգը սխալ է աշխատում, հա։ Նույն ձևով, եթե անդրադառնում ենք ընտրություններին, կարող ենք ասել, որ այն իրավիճակը, որը որ մենք ունենք, կարող ենք ասել, որ համակարգը ընտրությունների որպես այդպիսին չի աշխատում ամբողջությամբ։ Բայց քաղաքական գնահատական դրա տալը, այդ ավելի շատ քաղաքական գործիչների հո հասարակության ինչ-որ ձևով ընդվզումով է որոշվում եւ այլն եւ այլն, հա։ Ու այստեղ էլ եմ ասում, էական ազդելա չի ազդել, բան դրանք մի քիչ շատ բան են, որտեվ
կարա շատ փոքր դումներ լինեն ու հասարակությունը շատ ընդվզի, կարա լինեն շատ կոպիտ խախտումներ ու հասարակությունը դա ընդունի հալածյուղի պես, որտեղ համարի, որ ի վերջո այս արդյունքը այն է, որը որ մեզ պետք էր։ Ի վերջո, եթե մեր երկիրը տրանսֆորմացիոն, այսին շրջանում է, հեղափոխական տիպի գործողությունները նույն տիպի բան են տալիս, արդյունք են տալիս, հա, ասենք, հետո հասարակությունը չի գնահատում դրանք, իրավական էին հեղափոխությունը, թե ոչ իրավական։ Ինքը գնահատում է այն փոփոխությունը, որ եղավ, իրան պետք էր, թե պետք չէր։ Այդպես երևի, եթե այնպես բանի մասին։ Շատ լավ, եթե այլ հարցեր չկան, դուք ողջ շնորհակալություն հայտնել Պարոն Կիրակոսյան հետաքրքիր ներկայացման համար և հուսանք, որ մենք առաջընթաց ենք արձանագրում մեր քաղաքացական հասարակության։ Եթե մի լրացուցիչ բան է կարող է ասել, եթե այդ թաղի տղաների հարցը քննարկեցիք, ինչ որ ձևով բանալեցիք, վերջը այդ պրոբլեմը սերտաճման, իշխող կուսակցության, թաղի տղաների և այլն շատ քրեական եւ ինչ որ մասի շատ բանով պայմանավորված է այն համակարգի հետ, որը որ այսօր ձևավորված է, հա, Հայաստանում, որը որ շատ բանով կոռուպցիայի տարբեր դրսևորումներով եւ այլն ըստ էության ի՞նչ են թաղի տղեկը, մարդիկ են, որոնք ինչ-որ կոռուպցիոն գործողությունների մեջ են ներգրաված ու իրանք ուզում են պահպանեն այդ համակարգը, որ կարողանան այդ ինչ-որ փոքր բաները, որ ունեն, պահպանեն։ Ու ես կարծում եմ, եթե տենց գլոբալ իմաստով ենք նայում, շատ կարևոր է, որ մեր երկիրը գնում է այդ եվրոինտեգրացիայի ճանապարհով ու համակարգային փոփոխության ճանապարհով։ Ես կարծում եմ, դրա շնորհիվ մենք կունենանք ինչ-որ էական փոփոխություններ, որտեղ որ համակարգային տիպի, նոր տիպի հարաբերություններ կստեղծվեն, պատճառաբանված նրանով, որ ուրիշ տիպի տնտեսական և այլն պարտավորություններ կունենան։ Համայնքս այս փուլում ես ինչքան հասկացա մեր այս քննարկումից և խոսակցությունից, պաստորեն մենք ֆիքսում ենք, որ մեր հասարակությունը այս պահին դեռևս շահագրգռված է կամ ուզում է պահել այդ համակարգը, որը որ կա։ Համայնդեռպես այդ համակարգը այս ընտրությունների հարցունքում չի փոփոխվում։ Եվ այո, եւ ոչ, որտեվ այն քաղաքական ուժը, որ այսօր կա, հենց գնում է եվրոինտեգրացիայի ճանապարհով։ Այո, եթե մենք գնայինք տաможенի սայուս, ռուսական ճանապարհով հասարակական կազմակերպությունների քրեական գործեր հարուցելու եւ այլն բանի, մենք կարող ենք ասել, հա, ուզում ենք ամրապնդենք այս իրավիճակը։ Բայց կարծես թե քաղաքական վերնախավներ այսօր բոլոր կողմերից հակված է մտածել, որ այդ համակարգը չի կարող շարունակություն ունենալ։ Ուղղակի ափսոս է այս առիթը, ավական ընտրությունները, պետք է որ իմ անձնական կարծիքն է, մի որոշակի ռիսկի գնար հանրապետական կուսակցությունը, չդիմեր այդ ռեսուրսին ու տեսներ ինչ կլինի։ Հա, որտեվ հիմա պաստորեն այն հարցը, որը որ այսօր կա, թե արդյոք հնարավոր է նորմալ ընտրություններ, թե չէ, հետաձգվեց մյուս ընտրություններին, պարլամենտական, որը որ ավելի բարդ ընտրություններ է լինելու ու դրանից կապված ավելի դժվար է պատկերացնել, թե ինչ փոփոխություններ կարող է լինել։ Չէ, նո առաջ հերթին լավ աշխատել ի՞նչ նկատի ունեք։ Այո, եթե հանրապետականի բաները չակերտավոր շատ լավ են աշխատել վստահված անձիկ, որտեվ ըստ էության իրանք են ղեկավարում տեղամասի աշխատանքը, մեծամասամբ, հա, շատ տեղերում, ես կարող եմ ասել լավ աշխատանք, բայց դա ես գնահատում եմ որպես վատ աշխատանք, ոչ թե որպես լավ, այսինքն իրանք ֆունկցիաները չեն կատարել, որը որ պետքա կատարեն։ Այդ իմաստով, հա, ու մյուս կողմից է, եթե նայում ենք ընդդիմության վստահված անձանց գործին, ապա մենք ակնկալում ենք ու իրանց հայտարարություններից գալիս են, որ ցուցակների մասով իրանք շատ ավելի լուրջ պետք է աշխատեն ու ցուցակներում հետո այդ վերահաշվարկի ժամանակ ունենան տենց բացահայտումներ եւ այլն։ Դեռևս այդպեսին չունենք ու արդեն կարծես թե չենք էլ ունենա այդ տիպի բաներ։ Գործընթաց կարծես ավարտվեց։ Հա, ավարտվեց։ Հա, այսինքն
Ըստ էության գոնե այն որ խոստացել էին չարեցին, իսկ քաղաքական ուժերի համար հիմնականը այդ խոստումներ տալու, հետո տակից դուրս գալն է այդ խոստումներին։ Եվ ինչ որ վերաբերում է ժառանգությանը, էլի միշտ ինչ որ իմաստով ներելի է, դա, որտեվ ժառանգությունը շատ սպეციფიկ ուժ է։ Ըստ էության այս կիսա բազմակուսակցական համակարգում այդ միակ ուժն է, որը որ թույլ չի տալիս, որ այսպես համակարգը լրիվ փթի ու բան լինի, որտեվ ըստ էության մենք տեսնում ենք բոլոր օղակներում ոնց է դա լինում։ Երևանի ավականում մենք ունեցանք 4 տարի առանց ժառանգության, ու այն խնդիրները բոլոր նստարաններից սկսած, վերջացրած ուրիշ կոռուպցիոն դրսևորումներով ի հայտ եկան ընտրություններից 2 շաբաթ առաջ։ Միջև այդ կարծես այդ ամբողջը չկար, չնայած ել եմ ասում, օրինակ իմ ձեռը չեր գնա Վահագն Խաչատրյանին քվեարկել այն պարագայում, երբ որ ինքը 4 տարի ու միջև հիմա էլ ավականու անդամ է, ու բոլոր մեխանիզմները ուներ, վերցրեց, բայց չմասնակցեց։ Չէ, մանդատները վերցրեց, 14 մանդատ ունեն հիմա էլ, բայց քանի 15 բայց չմասնակցեցին, հա, ու դա չհրաժարվեցին է, էդ էլ է բանը, որովհետև եթե Լևոն Տեր-Պետրոսյանը ավականում իրան չէր տեսնում, պրոբլեմ չի, հիմա ինքը ավականու անդամ էլ է, բայց կարող էր այն ջահելներին, որոնց հիմա ուզում էին բրդեին առաջ, տային, գոնե իրանց համար քաղաքական պրակտիկա կլիներ եւ այլն եւ այլն, ու այս մենք է կտեսնենք այն լավ ջահելները, որոնք որ կան, իսկապես լավ երեխեք են, բայց մենք բացի փողոցային ակցիաներից իրանց որևէ ուրիշ տեղ չենք տեսել։ Հասկանալի է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։